Շնորհակալ եմ, անցնենք հանձնարարականներին։ Երևանի կառուցապատման ներդրումային ծրագրերի իրականացման գրասենյակ ՀՕԱԿ-ին հանձնարարական համար 6. Ներկայացնել տեղեկատվություն մետրոյի Աջափնյակ կայարանի կառուցման նախապատրաստական աշխատանքների ընթացքի մասին։ Պարոն քաղաքապետ, նախորդ անգամ ծրագրի ընթացքում զեկուցման ժամանակ ձեր հանձնարարականին համաձայն քիչ առաջ ձեր հաստատմանն է ներկայացվել Հայաստանի Հանրապետության կառավարության համապատասխան որոշման նախագիծը, որով սահմանում առաջարկում ենք առանձնահատկություններ սահմանել մետրոյի Աջափնյակ կայարանի կառուցման գնումների գործընթացների հետ կապված։ Ըստ էության, այս առանձնահատկությունները հնարավորություն են տալու միջազգային պայմանագրերի կառավարման լավագույն փորձը ինտեգրել Հայաստանի գործող գնումների օրենսդրության ընդհանուր կանոնակարգերի հետ, որպեսզի հնարավոր լինի շինարարության և տեխնիկական հսկողության միջազգայինորեն ընդունելի կանոններով մրցույթներ իրականացնել։ Շնորհակալ եմ, տիկին Բաբայան, շատ լավ է, որ կառավարության որոշումը պատրաստել եք, բայց կարծում եմ ես նաև այլ հանձնարարական էի տվել, որ պետք է նաև պատրաստ լինի տեղ հսկողության տեղ բնութագիրը, ինչը փաստացի ես հասկացա, որ տեղի չի ունեցել, չգիտեմ պատճառները ինչ են, բայց ես ձեզ առաջարկում եմ երկու շաբաթվա ընթացքում այդ հարցը նույնպես լուծել և ֆիքսենք, որ երկու շաբաթ հետո դուք արդեն իսկ պատրաստի տեղ հսկողության տեղ բնութագիրը կներկայացնեք։ Շատ լավ։ Շատ լավ։ Շինարարության բարեկարգման վարչությանը հանձնարարական համար 47։